Իրադարձությունների քրոնիկանը, եթերում լարին շարունակում է արժե զրկվել 1 ԱՄՆ դոլարի պաշտոնական արժեքը կազմում է 3.38 տասնորդական լարի։ Փոխարժեքը, որը գործում էր մինչ այսօր, կազմում է 3.37 տասնորդական։ Հետևաբար դոլարի փոփոխությունը ազգային աժույթի նկատմամբ կազմել է 0.02 լարի։ Ինչ վերաբերում է եվրոին, ապա փոխարժեքը կազմում է 3.98 տասնորդական լարի, եվրոյի փոփոխությունը կազմել է 0.01 տասնորդական լարի։ Մեր երկիրը դարձել է ձիթապտղի միջազգային ասոցիացիայի նախագահ։ Ինչպես նշել է խորհրդարանի խոսնակ Արչիլ Թալակվաձեն, այս փաստը կօգնի ժողովրդականացնել երկիրը։ Նա մեծամասնական պատգամավոր Դավիթ Սոնգուլաշվիլու և խորհրդարանի անդամների հետ միասին ստուգել է Սիղնաղի շրջանում գտնվող ձիթապտղի տնարկը և ձիթապտղի յուղը։ Պլանտացիան կառուցվել է պետական համաֆինանսավորմամբ, բացի այս, եղել են մասնավոր ներդրումներ ևս։ Ինչպես գիտենք, Ենգուրի հիդրոէլեկտրակայանը կանգ է առել մոտ 2 ամիս առաջ։ Եվ ահա այժմ աշխատանքները կրկին վերսկսվել են։ Վերականգումը նախատեսվում է ավարտել մայիսի սկզբին։ Տարվող աշխատանքներին ծանոթացել է երկրի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Հետևել է այն գործընթացին, որը ձեռնարկվել է Ենգուրի ՀԵԿ-ի վերականգնման համար։ Իրակլի Ղարիբաշվիլին առավոտյան ժամանել է տեղում և խոսել հիդրոէլեկտրակայանների կարևորության մասին։ Եղել են այլ թեմաներ ևս։